Դերասանուհի Անայիս Սարդարյանն իր կազմակերպած կամավորական նախաձեռնություններից հետո սոցիալական իր էջերում ներկայանում է հիմնականում ընտանեկան կոնտենտով։ Անայիսը հաճախ է իր երեխաների, Մոնթեի և Լուսեի մասնակցությամբ տեսանյութեր ու լուսանկարներ հրապարակում։ Այսօր դերասանուհին նշում է ծննդյան 36-ամյակը։ Վերջինս այս առիթով Ինստագրամյան իր էջում հրապարակում է արել, նշելով, որ ինքն աշխարհի ամենահարուստ մարդն է իր ընտանիքով։ «Իմ հասցեն, իմ հայրենիքում է. Ուզում եմ միշտ այդպես լինի», գրել է Անայիսը հրապարակման եկից։ Star News-ը շնորհավորում է դերասանուհուն և ներկայացնում նրա ընտանեկան հրապարակումը։Կյանքի ուղիներով հաղորդման հյուրը դերասանուհի Անահիս Սարդարյանն է։ Star News-ը հետևել է զրույցին ու առանձնացրել ամենահետաքրքիր հարց ու պատասխանները։ Անահիսը հաղորդման ընթացքում խոսեց իր մանկության հուշերի, ծնողների և իր գործունեության մասին։ Դերասանուհին նախ նշեց, որ իր երեխաների մանկությունը խիստ տարբերվում է իր մանկությունից։ «Իմ մանկության տարիներին լավ ու վատ ապրող մարդկանց տարբերությունը այսքան մեծ չի եղել. Մենք էլ շատ հաշտ ու ներդաշնակ էինք մեր ապրած կյանքի հետ. Ես ինձ հետ անցյալից կբերեի մարդկանց, որովհետև կարոտել եմ շատ, կբերեի իրենց արժեհամակարգը, որովհետև իրենցը ամենաճիշտն էր. Ես մեկ-մեկ մտածում եմ, ինչ լավ ապապաս հիմա չկա. Անկեղծ, ես չեմ պատկերացնում, որ ինքը հիմա տեսներ դրսում քայլող ականջողով տղա. Ես ռասիստ ու տենց չգիտեմ ինչիստ չեմ, չգիտեմ դրան ինչ են ասում, բայց եթե իմ պապան տեսներ, տեղում կմնար, չէր հասկանա այս ամեն ինչը ու չէր հասկանա սա ինչա, ու ես հիշում եմ, որ դա ժամանակին ամոթ էր, տենց բաները իրոք ամոթ էին, նույնիսկ ամոթ էր, որ մի պահ, ինչ-որ մեկն ասեր, որ Արցախը Հայաստան չէ. Ես հիշում եմ հարևանների մտերիմ լինելը, հիմա ես մի շենքում եմ ապրում, որտեղ հարևաններիս կեսին չեմ ճանաչում, այսօրվա իրավիճակը հեռվացրել ա մեզ. Հիմա ոչ մեկ դուրը չի ծեծի ու ինչ-որ բան ուզի. Հիշում եմ, որ ամսվա մեջ մի օր կար, որ կարող էինք մեզ թույլ տալ շոկոլադ առնելու. Մամայի հետ գնում էինք երկար ընտրում. Ես ու քույրս հենց խանութում վիճում էինք, մաման ասում էր. «Վերջ, էս ամիս չեք ուտելու շոկոլադ»։ Ու որ ասում էր, այդպես էր լինում էր. Իսկ հիմա ես ասում եմ Մոնթեին, չէ, 5 րոպե հետո տեսնում եմ նրա դեմքն ու նրա հայացքը, թողնում եմ, որ PlayStation խաղա. Իսկ մեր ժամանակ ինչ PlayStation-ի մասին էր խոսքը. Պատկերացրեք, ես սեպտեմբերի 1-ին չէի ուզում գնալ դպրոց, որովհետև ես նույն հագուստով պետքա գնայի, իսկ ես դա չէի ուզում. Ու շատերն էին հնով գնում, նենց չի, որ մենք յուրահատուկ վատ ապրող ենք եղել. Մենք փոքր ժամանակ ամեն բան հասկանում էինք, այնքան հասուն էինք, որ ոչինչ չէինք ուզում մեր ծնողներից. Նույնը հիմա մարդիկ իրենց երեխաներին հեռու են պահում հոգսերից, չեն խոսում Արցախի, կորստի, զոհերի մասին. Ես զարմանում եմ, ես փորձում եմ իմ երեխաներին բացատրեմ ամեն բան. Երեխայի հոգեբանությունը որևէ նյութական բան չունենալուց չի փչանա, կոշիկ չունենալուց չի փչանա. Երեխայի հոգեբանությունը կփչանա, երբ ինքը տեսնի, որ իր դասարանի Վազգենչիկն ու Արմենչիկը իրար համբուրում են. Ես ուզում եմ, որ մենք իսկապես հասկանանք մեր այն ժամանակվա վատ ապրելու, բայց արժեհամակարգի մեծ նշանակությունը մեր կյանքում», անկեղծացավ Անայիս Սարդարյանը։ 2014 թվականին կյանքից հեռացավ դերասանուհու հայրը։ Անայիսը խոսեց նաև ծանր ապրումների մասին։ «Հայրս 2 տարի ծանր հիվանդ է եղել, 2 տարի անդադար մահացել է, արդեն գիտակցություն չկար, չէր ուտում և այլն. Երբ դու անդադար տանջվող ծնող ես տեսնում, այն էլ 83 տարեկանում, դու ուզում ես 1 րոպե շուտ դա ավարտվի, ու իսկապես, երբ հայրս մահացավ, ես իր կողքին նստած աստվածաշունչ էի կարդում. Բոլորին ասացի, որ դուրս գան. Ծնողին որ տարիքում էլ որ կորցնես, շատ ծանր է լինում. Ես հիշում եմ, որ արդեն նկարահանումների փուլում էի ու մի քանի ամիս չգնացի նկարահանումներին. Հետո արդեն երևի մոտ 4 ամիս կակազել եմ ու նորմալ չեմ խոսել. Շատ ցավում եմ, որ հայրս երեխաներից չի տեսել. Մոնթես շատ նման է պապայիս ու վստահ եմ, որ հիմա վերևից հայրս տեսնում ա մեզ ու ուրախանում ա»։
Անայիսը նաև խոսեց 44-օրյա պատերազմի ժամանակ օգնություն հավաքագրելու իր կատարած աշխատանքի և էմոցիաների մասին։ Երկու զինվոր եկան մի օր։ Սպեցի ծառայողներ էին, ասացին, որ մի քանի ժամով են եկել Երևան։ Ճիշտն ասած, Սամավոլկային փախել։ Եկել էին, որ ինձ Վաշտի կողմից ծաղիկներ տային։ Ու իմ համար դա չեք պատկերացնում ինչ էր նշանակում։ Իրենք այդքան ճանապարհ էին եկել, չգիտեին վաղը ուր են գնալու, իրենցից ով ավողջ լինելու։ Այդ ժամանակ մենք բոլորին նկարում էինք։ Ես հանեցի, որ նկարեմ, տղաներից մեկն ասաց. «Մի նկարեք, էլի Սամավոլկա ենք եկել, չի կարելի»։ Ասեցի, չեմ տեղադրի։ Այդ օրերին չտեղադրեցի։ Մի քանի ամիս հետո այդ նույն տղան ինձ գրեց։ Ասաց, «Անայիս, հիշում ես, եկել էինք ձեզ մոտ»։ «Ռոբին, հիշում ես»։ Ես ասացի, «Հա, հիշում եմ, անգամ վիդեոն ունեմ»։ Ասացի, «Կարող եմ արդեն տեղադրել»։ «Կարելի է, վերջացրել եք ծառայությունը, եկել եք»։ Ասաց, «Չէ, Ռոբը էլ չկա, զոհվել է»։ Ու հասկանում ես, թե ինչքան երեխեք գնացին ու չեկան, ինչքան ծանր մահեր ունեցանք։ Իրանք նենց բաներ են տեսել, որ չպիտի տեսնեին, այն էլ այդ տարիքում։ Չպիտի այդքան բան տեսնեին ու այդ մահով գնային։ Այդ տղայի մաման ինձ գտել էր, որ միասին գնայինք Ռոբի գերեզմանին։ Ես իրենց տուն էլ գնացի, տեսա, որ անընդհատ այդ վիդեոն պտտվում է իրենց տանը։ Մենք հիմա ծանր, դաժան ու զզվելի իրականության մեջ ենք ապրում։ Ու ինչքան այդպիսի պատմությունների միջով ենք անցել ու ինչեր ենք տեսել այդ օրերին, անկեղծացավ Անահիս Սարդարյանը ու չկարողացավ զսպել իր արդյունքները։ Desk Star News-ը այսքանն էր առանձնացրել Անահիս Սարդարյանի վերջին արձազրույցից, ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ հոլովակ դերասանուհու մասնակցությամբ։ Չորմեկը, ողկույն մեքենան, Opel-ը, նոխրագույն, միացրել ես դուդուկը, որը որ հիմնականում հնչում է ծանր վատ տեղերում, թաղումների բանջի դաների ժամանակ, ու ամենայն պրոպկի ժամին, պրոպկայի մեջ, պատուանները բացած, քշում է մարդը։ Ու ասենք հիմա ամբողջ փողոցը ես բանն ա, ես սենց ծանր, ամբողջ ձայնն ա, չգիտես ինչ։ Մանդ ինչ է միացրել։ Այդ մեքենան ձախ թեքվեց, բայց մինչև թեքվելը միացուց բարձր զլեց, սենց պորտապարա, ինչ ական երաշտություն էր մանդ։ Մանդ է լավը, ինչ ական է։ Դա թուրքի։ Թուրքի, հա, թուրքական ինչ ասեց, ելևեջներով երաշտություն դրեց։ Մի կրկնի դրս, կարգի չկա։ Մի խսկում է տարելանդակություն դրեց, վերջում յանի, թարմացեք, թերիքա տխրեք, ու ձախարեց գնաց։ Գնաց ուրիշ տախ եմ է երկի։ Եսին չգիտեմ ինչ ասեմ։ Լուրջ։ Իս մոլորակը մենք ենք մեզ ներսից ուտում, կործանում մեր անկրտությամբ, ու անկրտությունը հեչել այդ դիպլոմ ունենալու մասին չի էլի։ Փողոցում նման երաշտություն դնելը, զլելը ու հպարտանալը սենց Գրիգորյան միտեսեք։ Ես իմ սիրելի Opel-ում, կապ չունի ինքնաբերես Opel-ում թե չէ։ Նայեք ինչեր եմ լսում, ուրեմն այս նախորդ ստորի վերաբերյալ ինչ եմ ուզում ասեմ, ինչի դրեցի այդ ամեն ինչը, որովհետև անգամ նախանձը չեք կարողանում ճիշտ օգտագործել։ Նախանձը է, այն որ նախանձում եք սխալ մարդկանց, նախանձում եք մարդկանց, ովքեր կորցրել են տուն, նախանձում եք մարդկանց, ովքեր կորցրել են երեխաներ այնտեղ, նախանձում եք մարդկանց, ովքեր կորցրել են հայրենիք, նախանձում եք մարդկանց, ովքեր ոչ մի բան չեն կարողացել իրենց հետ բերեն։ Այդ ճիշտ գոնե նախանձելը ճիշտ նախանձեք էլի, չի կարելի էլի ժողովուրդ, դուք գիտեք, որ նույնիսկ եթե դա լիներ Աստված չանի Հայաստանի ինչ որ մի ուրիշ մարզում, ու Աստված չանի մի օր դա լինի, ես էլի կկանգնեմ այդ հայերի կողքին։ Դուք շատ լավ դա գիտեք, ինչ եք դա գրում ինձ, ինչի համար։ Հերիք չի Արցախ, չէ, հերիք չի։ Երբ որ հասկանանք, որ գոնե ինչ-որ մի բանով կարողացել ենք այդ մարդկանց ապահովել, հերիք չի լինի։ Ու դուք ինչ գիտեք, ես ընդհանրապես ինչ եմ անում։ Այդ որ սահմանամերձ գյուղերում ամեն համարյա 2-3 ամիսը մեկ տանում ենք օգնություն, ենք տալի չհաշվի չառնելով ընդհանրապես որտեղից են։ Այդ չեք տեսնում, չէ։ Ինձ եթե փողոցում տեսնեք այս այսպես պատտվելուց, չզարմանաք, որ դա սաղս կողմից բռնվել է ու չգիտեմ ինչից։ Տանը իրան իրան սենց եղավ, բռնվեց ու հիմա եկա Վարշավայից մազերը սարքեմ, որտեղ այսօր երեկան են, գինու երեկոնա, 10-ից կես ակումբի կազմակերպված ու չեմ ուզում եմ սենց գնամ, որ հարցը տեն սենց ամբողջ մարմնով ես կամ ենք կմանեմ, ասցի մի բան անեմ,
բախտս բերեց, այդ տենց աստծո եղավ, եկա բժիշկ էր իմ Վարշավայի մոտ նստած, հրաշք կին, ասեց ինչ անեմ, հիմա գնում ավտիկա առնեմ, խմեմ, անեմ, որ ուշքի գամ, որտեղ ահա որ ցավը, այնվեր չեմ կարող չարժեմ, լուրջ ասում, նոր մեկը գորմանա, իսկ ջան չգիտեմ, սենց էի պտտվել, ամբողջ մարմնով, որ ասում մեծացել եմ, ոտ էտ է ես ճոխոնդրոս, իշի ազ,